իշխանության առաջին դեմքին ժողովուրդը արդեն որոշել է։ Մնում է ուրեմն այդ բուրգը կառուցել մինչև վերջ։ Ում մասին մենք մտածեցինք։ Օրինակ ի՞նչ։ Ասվեց անուն հնչեց, նշվեց Հրանտ Բագրատյան։ Այո, Հրանտ Բագրատյանի մասին մենք մտածելինք։ Այո, Հրանտ Բագրատյանին այդ մեր ցուցակում գրել ենք, բայց ուրիշ քաղաքացիական հասարակության մասին եմ ես ինքս առաջին հերթին մտածել։ Ներողություն, ես ավարտին հասնեմ, հա, մի քանի անուններ այնա։ Ես օրինակ բնականաբար Գյումրին, որ այդպիսի տպավորիչ հաղթանակ էր տարել, Շռնդալից հաղթանակ էր տարել Ռաֆի Հովանիսյանը Գյումրիում, ես առաջինը մտածեցի, սկսեցի Գյումրիից եկա, մտածեցի օրինակ Գյումրիի մասին, ու Գյումրիից անուններ անմիջապես եկան իմ մտքից. Լևոն Բարսեղյան օրինակ, Գասպարե Զախոբին, Վահան Թումասյան, Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ, Վահան Խաչատրյան, Գալա հեռուստաընկերության սեփականատեր։ Հետո էլի եմ ասում, հիմա այդ մարդկանց անուններ ինչ են բարձրաձայնում, որովհետև ես կարծում եմ, որ այդ մարդիկ ունեն պոտենցիալ, որոնք կարող են նպաստ բերել նաև պետական ծառայության մեջ։ Եկանք Երևան, սկսեցինք մտածել, էլի եմ ասում, չզարմանաք, իմ ասած մարդկանցից ոմանք կարող են ասել, ինչու ա մեր անունը տվել։ Իրանց պատասխանում եմ, լավ եմ եկանք Երևան, հա, օրինակ ու մասին կարող եմ ասել ես, Անդրեաս Ղուկասյանը մեր ցուցակում կա, մի րոպե, Նիկոլ Փաշինյանը արդեն ինքնաբացար կհայտնել, հիշում եք, լավ, եկեք այդ թեմայի վրա չկենտրոնանանք, Արտակ Զեյնալյան, Հանրապետություն կուսակցության քաղաքորդի անդամ, Բորիս Նավասարդյան, Երևանի մամուլի ակումբի նախագահ, Կարինե Խոտիկյան, ով 2008 թվականի մարտի 1-ից հետո հրաժարական տվեց մշակույթի փոխնախարարի պաշտոնից, Ալի Գարդմանյան, մնաց կշարունակենք, լավ, հարցերը դու արեք այս թեմայի հետ կապված։ Ես մի շեշտադրում եմ ուզում անել, ամբողջ աշխարհում ընդունված է, երբ որ ընդդիմադիր ուժը ինքը ունենում է ստվերային կառավարություն, եւ դա նորմալ է, այդ մեր ընկալումներում, երբ որ ասում են ստվեր, այ ինչ որ զոնտիկի տակ կանգնած, ինչ որ մեկնա, ինչ որ վախենալու բան պետք է լինի, դա լրիվ նորմալ process է, որ ամբողջ աշխարհում իրականացվում է, բայց այստեղ արդեն մենք չպետք է խոսենք ստվերային կառավարության մասին, այլ պետք է խոսենք ապակա կառավարության մասին, որովհետեւ արդեն ունենք նախագահ, որ ընտրվել է եւ պետք է ձևավորի այդ կառավարությունը, ու այս առումով կուզեի ուրեմն այս շեշտադրման մասին անպայման խոսել։ Տեխնատուներից խոսես Նիկոլը, ասենք ես կրթական ոլորտից եմ, երկու անուն էլ ես կարող եմ տալ, օրինակ Նվարդ Մանասյան, որը հրաշալի մասնագետ է այս ոլորտում, Սամվել Կարաբեկյան, որը նույնպես հրաշալի մասնագետ է, եւ կրթական ոլորտը նրանց հանձնելով ես վստահ եմ, որ շատ կարճ ժամանակահատվածում շատ լուրջ պրոգրես կունենանք, թե բարձրագույն կրթությունում եւ թե միջին եւ միջնակարգ կրթությունում։ Այսքանը։ Ստեփան Դենիսյան։ Այո, Ստեփան Դենիսյանն էլ կարող է։ Այո։ Ես մի բան ասեմ, իզիս նեղացող ուղղակի չլինի, իմ կարծիքով եթե ընտրված նախագահ որևէ մեկին կանչում է իր ազգին ծառայելու, որևէ մեկը չպետք է այդ պարտականությունից խուսանավի, ամեն դեպքում դա արդեն ոչ թե իր համար է, իր կաբինետի համար է, այլ ժողովրդի համար է, եւ արդեն դա խնդրեմ հարցեր